Առաջինը խոսեցինք Հայաստանի Հանրապետության կառավարական կապի անվտանգության ապահովման մասին. 2018 թվականի ծախսերը 55.2%-ով զիջել են նախորդ տարվա ցուցանիշին։ Ես ուզում եմ հասկանալ, ինչով է սա պայմանավորված, եղել են ընդհանուր տեխնիկական կրճատումներ, թե որակական փոփոխություններ։ Երկրորդ հարցը վերաբերում է ազգային անվտանգության գործունեության ոլորտներին, դուք նշեցիք ոլորտները, և հետաքրքիր է, արդյոք ձեզ մոտ կան բյուջետային հաշվարկներ ոլորտների մասով, օրինակ տնտեսական հանցագործությունների բացահայտումը 2018 թվականին ազգային անվտանգության ծառայության համար որքան է արժեցել։ Եվ երրորդը, խոսեցիք դպրոցի մասին, ես ուզում եմ հասկանալ, որտեղից ենք մենք ձեռք բերելու դասախոսական և վերապատրաստման անձնակազմի ռեսուրսը, որը կարևոր խնդիր է, ես կարծում եմ։ Շնորհակալություն։ Սկսեմ վերջի հարցից։ Դասախոսական կազմը այսօր էլ կա, այսօր մեր կառույցում գործում է ուսումնական կենտրոն, որը անունը ուսումնական կենտրոն է, բայց ինքը ազգային անվտանգության ծառայության մի ստորաբաժանում է, վարչություն է, որտեղ մեր աշխատակիցների մի մասը վերապատրաստում է, որովհետև ազգային անվտանգության ծառայություն ընդունված ցանկացած աշխատակից մինչև չանցնի հատուկ վերապատրաստում, իրավունք չունենում օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնելու։ 9 ամսվա դասընթացներ են, այդ ուսումնական կենտրոնը կա, գործում է, մեր դասախոսական կազմը բավականին լավն է, բացի այդ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, որոնք կենսաթոշակային տարիքը լրանալու կապակցությամբ զորացրվում են, որոշները շարունակում են դասավանդել այդ ուսումնական կենտրոնում և այդպիսով հարցը լուծվում է։ Եթե կլինի մեր արդեն ազգային անվտանգության ծառայության դպրոց կամ համալսարան կամ ակադեմիա, ոնց կկոչվի, չգիտեմ, իհարկե կներգրավեն նաև այլ ուղերի դասախոսական կազմից մասնագետներ, որոնք ընդհանուր գիտելիքները կփոխանցեն մեր ուսանողներին, իսկ մասնագիտական գիտելիքները մեր նախկին աշխատակիցները, որոնք գնալու են կենսաթոշակի, ես կարծում եմ շատ լավ բազա է, որ կարողանանք օգտագործենք իրենց փորձը և գիտելիքները։ Կառավարական կապի հետ կապված, դա ֆիքսված, ես ասեցի, դա այն սուպեր կոչվող հեռախոսներն են, որը տեղադրված են պաշտոնյաների սենյակներում, և դրա դիմաց գումարը վճարվում, քանի կետ կա, այդքան կետի համար վճարվում, այսինքն կետերը կրճատվել են, գումարը կրճատվել է, որակական առումով որևէ փոփոխություն չկա։ Երրորդ հարցը կհիշացնեք, երրորդ հարցը որ… Հա, նման բացվածք չկա, ես ուղղակի մի բան ասեմ, 21 միլիարդ դրամ ընդհանուր առմամբ մեր ծախսերն է, որից 15 միլիարդը, 20 միլիարդ 372 միլիոն դրամ մեր բյուջեն է եղել, որից մենք ծախսել ենք 19.522 միլիարդ դրամը, որից աշխատավարձը եղել է 15.548 միլիոն դրամ։ Ազգային անվտանգության ծառայությունը 2018 թվականի մայիս ամսից իրականացված միջոցառումների արդյունքում պետությանը վերականգնվել է շուրջ 100 տնտեսական անվտանգության և կոռուպցիայակազման դեմ նախապատրաստված նյութերի հիման վրա հարուցված քրեական գործերով նախնական հաշվարկով պետությանը պատճառված վնասի չափը 98.597.000 ՀՀ դրամ, իրավաբանական անձանց պատճառված վնասը 26.167.330.000 դրամ, ֆիզիկական անձանցը 63.823.000 դրամ։ Դա միայն տնտեսական անվտանգության և կոռուպցիայակազման դեպարտամենտի մայիսի 10-ից կատարված աշխատանքների արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջե վերադարձված, և որոշները դեռևս վերադարձված չեն, սպասում ենք գործերի ավարտին, այսինքն շուրջ, եթե սենց գումարենք, 26.5 միլիարդ դրամի գումար վերադարձվել է միայն
տեսական անվտանգության և կոռուպցիայի հակասման դեպարտամենտի կատարված աշխատանքների արդյունքում, այն դեպքում, որ մենք ծախսել ենք ընդամենը 19.5 միլիարդ դրամ, 6 միլիարդ էլ պարտքել մեզ։